6 խաղ, ոչ մի բաց թողած գնդակ։ Սա Բարսելոնայի գլխավոր նվաճումներից մեկն է առաջնության մեկնարկում։ Դեռ ոչ մի թիմի չի հաջողվել գրավել Կլաուդիո Բրավոյի դարպասը, և չիլիացի դարպասապահի 4 սերիան աստիճանաբար մոտենում է ակումբային ռեկորդին։ Դրանից բացի կատալոնական ակումբը 16 միավորով առաջնության միանձնյա առաջատարն է։ Բրավոյի և թիմակիցների տրամադրությունը չփչացնելու հաջորդ փորձը կձեռնարկի Ռայո Վալեկանոն։ Մայրաքաղաքի թիմը 6 տուրից հետո զարմանալի կայունություն է դրսևորում։ 2 հաղթանակ, 2 ոչ ոքի, 2 պարտություն, 10 խփած գնդակ և 10 բաց թողած։ Արդյունքում 9-րդ հորիզոնական և դիրքը բարելավելու փոքրիկ հնարավորություն առաջատարի հետ խաղում։ Ռայո Վալեկանո, Բարսելոնա, դիտեք ATV-ի եթերում։